Թողարկման այս հատվածում ստուդիայում հյուր ունենք Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավախ խորհրդատու Հերիկ Նաստիգրանյանն է իմ հյուրը, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Տիկին Տիգրանյան, կստեղծվի կոռուպցիայի կանխարգելման հարցերով նոր մարմին, կոռուպցիայի դեմ պայքարը հաջողվեց պետությանը, որ հիմա էլ կանխարգելման մասին է խոսվում։ İhakeç hacıgıts, aitis patjarov, ait nor nahağıts ne şerjan arutyan dervum, yev nahat esum estekzel nor marmin, vora kunena şat aveli line lia zorutyunner, met iravakan lezakner yev gortika kas, vor miçima çuni partsashyan pashnataranzants etikai hanznajogova, yev ais marmni line lia zorutyunneri ambogchakan gortzarkman artyunkum piti lini yev kanxargelume yev batsahaytume yev naev korrupsiayi masin hanrutyan irazekume. Այդ մարմինը, ինչպես արդեն ասացիք, նախատեսվում է ստեղծել բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի հենքի վրա։ Տիկին Տիգրանյան, եթե չեմ սխալվում, դուք բազմիցս առիթ ունեցել եք այս կամ այն պաշտոնյայի վերաբերյալ հարցեր ուղղել այդ մարմինին, դիմել եք այդ մարմինին, ընդհանրապես ի՞նչ գոյությունը արդարացրել է այդ մարմինը ձեր կարծիքով, որ դրա հենքն օգտագործելով նոր այսպես մարմինի ստեղծման մասին է խոսքը։ Եթե մեկ բառով նշենք, ոչ այդ մարմինը ի վերջո չկարողացավ հասնել գոնե այն փոքրիկ կամ այդ օրենքով դրված հանրային ծառայության մասին օրենքով դրված նպատակներին, ինչն էլ հենց հիմք հանդիսացավ, որպեսզի վերանայվի եւ մարմնի կազմակերպական կառուցվածքը եւ մարմնի գործառույթներն ընդհանրապես։ Երբ 2012 թվականին ուժի մեջ մտավ հանրային ծառայության մասին օրենքը, մեր կազմակերպությունը մոնիտորինգ արեց օրենքի կիրարկությունը եւ մոնիտորինգի մեխանիզմներից մեկն էլ ad-hoc իրավիճակային դեպքերի վերաբերյալ այդ հանձնաժողովին դիմելն էր, որպեսզի վարույթ հարուցի այս կամ այն պաշտոնյայի շահերի բախման իրավիճակի փաստերը քննելու վերաբերյալ, եւ ինքներս էլ հասկանում ենք, որ կան օրենսդրական խնդիրներ։ Հանձնաժողովը անգամ շատ մեծ ցանկության պարագայում չէր կարող ամբողջական ծավալով գործունեություն իրականացնել, որովհետև ուներ որոշակի իրավական սահմանափակումներ։ Դա վերաբերում էր եւ մարդկային ռեսուրսներին, եւ հանձնաժողովի նյութական, տեխնիկական ապահովվածությանը, եւ ամենակարևորը իրավական լծակների սակավությանը։ Այդ փոքր լիազորություններով ստեղծել մարմին եւ ակնկալել, որ նա 700-ից ավել բարձրաստիճան պաշտոնյաների գործերով վարույթներ կհարուցի, կհամադրի նրանց հայտարարագրերը, երբ որ չունի համադրման ռեալ մեխանիզմներ, ինքներս հասկացանք, որ խնդիրները ոչ միայն իրավակիրառ են, այլ նաեւ խնդիրները հենց հանրային ծառայության օրենքում են։ Մենք քարտեզագրեցինք բոլոր այդ խնդիրները եւ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի հետ բազմիցս քննարկել ենք մեր տեսլականը այդ մարմնի վերաբերյալ, օրենքի փոփոխությունների վերաբերյալ, եւ ասեմ, որ հիմնական առանցքային դրույթների եւ ինստիտուտների շուրջ մենք ձեռք ենք բերել պայմանավորվածություն։ Այսինքն, մինչեւ այս նախագիծը շրջանառության մեջ դնելը, մենք արդեն ունեինք նախագծած որոշակի կոնցեպտ, ինչպես ենք պատկերացնում շահերի բախման ինստիտուտը, շահերի բախման կառավարումը, հայտարարագրման ինստիտուտը, հայտարարագրման ենթակա տվյալների բովանդակությունը, այս ամենը քննարկվել է եւ այս նախագծում որոշ կարգավորումներ այն են, ինչ որ մեր նախատեսածներ։ Հիմա այդ երկու մարմինները իրայց ինչով են տարբերվել, Տիկին Տիգրանյան։ Երբ որ այս նախագիծը կդառնա օրենք, այլևս չի լինի բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը, այլ նա կվերակազմակերպի կոռուպցիայի կանխարգելման հարցերով հանձնաժողովը։ Դա հասկանալի է, եւ տարբերությունները լծակները։ Այո, օրինակ խոսվում է, որ մարմինը օշտված կլինի նաեւ անհրաժեշտ գործիքակազմով, լծակներով։ Գործիքակազմի կարևորագույն տարերից մեկն էլ պատասխանատվության միջոցներ կիրառելու կարողությունն է լինելու։ Ինչի մասին է խոսքը։ Մենք այս նախագիծը առանձին չդիտարկենք, նկատենք, որ նախագծին զուգահեռ գնում է նաեւ մի մեծ փաթեթ, եւ սրան գումարած ապօրինի հարստացման փոփոխությունների փաթեթը, ազդարարների նախագիծը, բոլոր այն դեպքերում, երբ հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող պաշտոնյան չի ներկայացնում հայտարարագիրը կամ ժամկետանց կամ
սխալներով է ներկայացնում, վրիպումներով, այս դեպքում վարույթ հարուցելու իրավունք է տրվում վարչական իրավախախտման վարույթ այս հանձնան ժողովին։ Այսինքն, քանի դեռ չկան պաշտոնյայի առարկում քրեորեն պատժելի առարկներ, սա հանձնան ժողովի գործունեության շրջանակում է։ Երբ որ կան արդեն քրեական օրենսգրքով նախատեսված առարկներ, նա ուղարկում է գործը իրավապահ մարմինների քննությանը։ Այս մարմինը օժտված է լինելու վարույթներ հարուցել նաև հայտարարագրերի համադրման համար։ Նկատենք, որ այս պահի դրությամբ հանձնան ժողովը այդ լիազորությունն էլ չունի։ Հանձնան ժողովն ունենալու է մատչելիություն պետական բոլոր բազաներին, այսինքն եթե նա հայտարարագրերի ճշգրտություն պիտի ստուգի, նա պիտի ունենա ինֆորմացիոն բազա, այն մատչելիությունը, որը այս պահին չունի գործող հանձնան ժողովը, ստեղծվելիք հանձնան ժողովը կունենա հնարավորություն, դա պետական մարմինների հետ նաև փող համագործակցության հնարավորություն է։ Ես իհարկե այսպես լավատեսորեն եմ խոսում եւ դրական նոտաներով եմ խոսում, որովհետեւ ակնկալում եմ, որ այն ինչը մենք նկատել ենք, որ խանգարում էր այս գործող հանձնան ժողովին աշխատելու, պիտի որ այլևս չխոչընդոտ, գոնե իրավական խոչընդոտ չլինի ստեղծվելիք հանձնան ժողովին արդյունավետ աշխատելու համար։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ձեր հասարակական կազմակերպությունն էլ փաստորեն մասնակցել է օրենսդրական նախաձեռնության այդ մշակմանը, դա ուղղակի խորհրդատվություն է։ Մեր հանձնան ժողովը չի մասնակցել, մեր հանձնան ժողովը, մեր կազմակերպությունը չի մասնակցել, ուղղակի երբ որ նախագիծը եղել է հրապարակված արդարադատության նախարարության կայքեջում, այսքան դրվել է հանրային քննարկման, մենք ներկայացրել ենք մեր առաջարկները նախագծի վերաբերյալ։ Այստեղ մի ժամանակագրական ուրեմն գործընթաց պիտի նկարագրեմ, երբ որ մայիսի 25-ի կառավարության նիստին ներկայացվեց նախագիծը, մենք առաջարկը փաստորեն նույն օրը ներկայացրել ենք արդեն նախորդ նախագծի վերաբերյալ։ Հարցն այն է, որ արդարադատության նախարարության կայքեջում հրապարակվել էր մի տարբերակ, որից բոլորովին այլ տարբերակ է մտել կառավարության նիստի հաստատմանը։ Իհարկե, այդ վերջին տարբերակը շատ ավելի լավն էր, լրամշակված էր, ավելի հստակեցված էին կարգավորումները, բայց ստացվեց, որ մենք առաջարկներ ներկայացրեցինք դեռ առաջին նախագծի վերաբերյալ։ Իհարկե, ուրբաթ օրը կառավարություն ներկայացրեցինք նաև վերջին տարբերակի վերաբերյալ մեր դիտարկումները, որովհետև ինչքանով էլ որ մենք ողջունում ենք նախագիծը, նոր անկախ հանձնան ժողովը, մենք ողջունում ենք այն կարգավորումները, որոնք վերաբերում են հանձնան ժողովի անկախության երաշխիքներին, ինքներս էլ առաջարկել ենք լրացուցիչ անկախության երաշխիքներ հանձնան ժողովի համար, բայց նաև նկատել ենք, որ որոշ կարգավորումներ դեռ հստակեցման կարիք ունեն։ Օրինակ, շահերի բախում հասկացության մեջ մենք առաջարկել ենք, որպեսզի շահերի բախումը սահմանվի ոչ միայն առերևույթը փաստացին կամ թվացյալ շահերի բախումը, այլև բոլոր այն դեպքում, երբ դա կմեկնաբանվի որպես այդպիսին։ Այս ձևակերպումը նախագծից դուրս է մնացել։ Նախագծում նկատեցինք, որ ի տարբերություն նախորդ նախագծի, կարգավորման շրջանակը շատ ավելի նեղացել է, այսինքն շահերի բախման սուբյեկտ են միայն բարձրաստիճան պաշտոնատար անձինք, մինչդեռ մենք քննարկում ենք հանձնան ժողովի հետ եւ դիտարկում, որ շահերի բախումը պիտի տարածվի շատ ավելի լայն շրջանակ հանրային ծառայողների վրա, որովհետեւ նրանք իրենց զբաղեցրած պաշտոնյաների նկատի ունեն, որ պետք է ավելի լայն վիճակ ոչ միայն լինեն, այո, բարձրաստիճան պաշտոնատար անձինք կամ ինչպես նախագծով նախատեսված է ռիսկային պաշտոններ, հատուկ ծառայություններ, այլև բոլոր հանրային ծառայողները մեր կարծիքով իրենց զբաղեցրած պաշտոնով, որ ինչ որ իրավիճակում կարող են գտնվել շահերի բախման իրավիճակում։ Ոչ, մեր առաջարկը մենք հիմա նորից պնդել ենք վերջին նախագծի հետ կապված, դեռ պատասխան չունենք։ Սա ուղղակի առաջինից երկրորդ տարբերակների ժամանակահատվածում մենք տեսանք, որ առաջին տարբերակում կար հանրային ծառայողը, երկրորդ տարբերակում դա հանվեց։ Նեղացել է նաև փոխկապակցված անձան շրջանակը, մինչդեռ մենք առաջարկում ենք հակառակը ընդլայնել, այո, ընդլայնել, որովհետև մենք կարծում ենք, որ հայաստանյան պայմաններում, երբ ընտանեկան ազգակցական կապերը շատ սերտ են, պետք է շահերի բախումը տարածվի ոչ թե պաշտոնյայի հետ առաջին աշճանի արնակցական կապի մեջ գտնվողի, այլ միջև երկրորդ աշճանի արնակցական կապի մեջ գտնվող անձանց վրա, իսկ հայտարագիր ներկայացնող սուբյեկտ առաջարկում են նաև քույրեր, եղբայրներ, հա, քույրեր, եղբայրներ եւ նրանց զավակներ։
իսկ հայտարագիր ներկայացնող լինեն առաջին աշճանի ազգակցական կապի մեջ գտնվող անձինք։ Նախագիծը հիմա նախատեսում է ընտանիքի կազմի մեջ գտնվող անձինք պետք է ներկայացնեն հայտարագիր, այստեղ դուրս են մնում համատեղ չապրող ծնողը եւ չափահաս զավակը։ Մենք կարծում ենք, որ նրանք անկախ համատեղ ապրելու հանգամանքից պետք է լինեն հայտարագիր ներկայացնող սուբյեկտ։ Հայտարագիր ներկայացնելու պահանջը մենք նախատեսում ենք, որ նաև պիտի լինի պաշտոնավարումից հետո, որպեսզի տեսնենք պաշտոնյայի բարևարկությունը եւ նրա օրինապահ օրինավոր գործունեությունը պաշտոնավարման ընթացքում։ Տեսեք, նախագծով սահմանվում է, որ պաշտոնից ազատվելուց հետո եւս 1 տարի չի կարող աշխատել այն կազմակերպությունում, որին նա հսկել է կամ ստուգող է եղել եւ այլն, բայց ստուգման մեխանիզմ գոյություն չունի։ Մենք առաջարկում ենք, որ եւս 2 կամ 3 տարի պաշտոնավարումից հետո հայտարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող սուբյեկտը ներկայացնի այդ հայտարագիրը, որովհետև դրանով եւ վերահսկվում է արդյոք նա չանցավ աշխատանքի այդ արգելված կազմակերպություններում, այսպես շակերտավոր ասած արգելված, եւ արդյոք նա պաշտոնավարման ընթացքում չէր կուտակել հարստություն ոչ օրինավոր հիմքերով, եւ դա հետագայում չի վերածվում կապիտալի։ Տիկին Տիգրանյան, դուք մի քանի տասնյակ մարդու, եթե ոչ հարյուրավոր մարդկանց, այսպես զբաղված ության մասին է խոսում, այս մարմինը քանի հոգուց է բաղկացած լինելու։ Հանձնաժողովը ունենալու է 5 անդամ, բայց հանձնաժողովը ունենալու է աշխատակազմ։ Այդ աշխատակազմը քանի հոգի է ունենալու։ Օրենքը չի նախատեսում, դա թողնում է հանձնաժողովին, հանձնաժողովն ինքն է կազմելու իրեն անհրաժեշտ հաստիկների քանակը, կառուցվածքը եւ հաստատման ներկայացնելու։ Օրինակ դուք եթե նայում եք, հա, այդ զբաղվածությունը մոտավորապես քանի մարդու պիտի բաժին հասնի, որ կարողանան այդ ամբողջ ծավալով աշխատանքը իրականացնել ըստ արժանվում։ Եթե շրջանակը նայենք, մոտ 1000 պաշտոնյա է ներգրավում, այդ կառույցը մինիմում պիտի ունենա 120-150 մասնագետ աշխատակազմ, որպեսզի կարողանան ամբողջ ծավալով գործունեություն իրականացնել։ Իսկ անդամների թիվը չի փոխվել, մնացել է 5-ը։ Այստեղ որոշակի պահանջներ են առաջարկվել նախագծով, պահանջներ են ներկայացվում անդամներին, բարձրագույն կրթությունն է, 5 հիմա դարձել է 7 եւ մասնագիտական աշխատանքի փորձ, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն լեզվին տիրապետում, գումարած դրան այդ մասնագիտական ստաժի ոչ պակաս 3 տարիները հակակոռուպցիոն ոլորտի գործունեություն, անկեղծ ասած մեր կազմակերպությունում երկար քննարկել ենք եւ առաջարկություն ներկայացրել, որ այո, այդ հանձնաժողովի անդամները պիտի լինեն մասնագետներ բարձրագույն կրթությամբ, իրենք իրականացնելու են իրենց ինքնույնությամբ եւ անկախությամբ շատ կարեւոր գործունեություն, բայց հակակոռուպցիոն ոլորտի փորձառություն մենք առաջարկել ենք այս ձևակերպումները հանել, որովհետեւ որևէ իրավական ակտով հանրային ծառայության որևէ պաշտոն նման անվանում չունի, աշխատանքների եւ մասնագիտությունների դասակարգիչների մեջ նման աշխատատեղ կամ հաստիկ նախատեսված չէ։ Ուղղակի կարծում ենք, որ բարձրագույն կրթություն եւ մասնագիտական փորձը աշխատանքի շատ կարեւոր է, որ հանձնաժողովը որպես մասնագետ մարմին իրականացնի այն գործառույթները, ըստեյության դրանք կանխարգելիչ գործառույթներ են, ինչու, որովհետեւ մինչև բացահայտումը նախ պետք է միջոցներ ձեռնարկել հակակոռուպցիոն կրթության վերաբերյալ, իրազեկության բարձրացման վերաբերյալ, հետագայում արդեն բացահայտումներ եւ դրանից հետո բխող քննություն դատապարտում։ Այսպիսի տեսակետ կա Տիկին Տիգրանյան, որ այս նոր մարմնի ստեղծումը անիմաստ է, քանի որ իրավապահ մարմինները բոլոր գործառույթները ունեն կոռուպցիայի դեմ պայքարի համար, որը չեն անում։ Դուք կիսում եք այս տեսակետը։ Մասամբ կիսում եմ, որովհետեւ քրեական օրենսգրքով ունենք մի շարք հանցատեսակներ պաշտոնյական դիրքի չարաշահումների հետ կապված, ունենք հատուկ քնչական ծառայություն, որ պիտի զբաղվի պաշտոնատար անձանց կողմից կատարվող հանցագործություններով, եւ եթե անգամ այս կառույցը ներկայացող էթիկայի հանձնաժողովը այս փոքր աշխատակազմով եւ սեղմ լիազորությունների շրջանակով գործելու լիներ, բայց իրավապահ մարմինները իսկապես
այդպես պատվախ խնդիր լինեին ցանկացած կոռուպցիոն գործ բացահայտելու, կամ ուղղակի իշխանությունը մեկ անգամ եւ մեկնմիշտ ցուցաբերեր այն իրական ցանկությունը կոռուպցիայի դեմ պայքարելու կամ բացահայտելու, ես կարծում եմ, որ որոշակի հաջողություններ գրանցած կլինեինք այս ոլորտում, այսինքն մենք ունեինք բավականաչափ եւ կառույցներ եւ օրենսդրական դաշտ, բայց ըստ էության դրանք անգործության էին մատնվել։ Կարծում եմ, որ այս նոր մարմնի ստեղծումը եւ օրենսդրական փաթեթը պիտի որ մեկ անգամ եւս խթան լինի, որպեսզի այս կառույցները սկսեն աշխատել։ Ի վերջո Հայաստանը ստորագրել է ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիան եւ ստանձնել պարտավորություններ, այս մարմնի ստեղծումն էլ ըստ էության պարտավորություններից է։ Եվ թող որ մինչև դատապարտումը լինի նաև բավականաչափ իրազեկում, որովհետև ցավոք նաև Transparency International-ի իրականացրած կոռուպցիայի ընկալման համաթիվը ցույց է տալիս, որ մեզ մոտ նախ կոռուպցիոն վիճակը շատ վատ է, մենք նախորդ տարվա համեմատ հետընթաց ենք գրանցել, մյուս կողմից էլ կոռուպցիայի բարոմետրը ցույց տվեց, որ հանրապետության քաղաքացիները շատ հանդուրժող են դարձել կոռուպցիայի հանդեպ, ավելին նրանք իրենց հայտի դարձած դեպքերի վերաբերյալ 60 եւ ավելի տոկոսը չեն պատրաստվում բարձրաձայնել։ Սա էլ այլ խնդիր է, որ մենք ունենք ազդարարների պաշտպանության ինստիտուտը, որը այս նույն փաթեթով կգնա եւ այդ հանձնաժողովի ստեղծվելիք հանձնաժողովի վրա է դրված նաեւ օնլայն հարթակի վարումը, որտեղ որի միջոցով պիտի ստացվեն անանուն հաղորդագրությունները կամ հաղորդումները կոռուպցիոն հանցագործությունների վերաբերյալ։ Խոսքով դուք լավատես եք։ Անկեղծ ասած, ես ավելի շատ լավատես եմ, որովհետև այս նախագծում տեսնում եմ բոլոր այն մեր քարտեզագրած խնդիրները, որ տեսնում ենք իրավական դաշտում։ Իրավակիրար պրակտիկայի հետ կապված կանխատեսում անել չեմ կարող, իհարկե իրավակիրար պրակտիկան միշտ անկանխատեսելի է, ցավոք անձերով շատ պայմանավորված, բայց ուզում եմ անհիմն այսպես վատ կանխատեսումներ չանեմ, թող որ լինեմ անհիմն լավատես։ Շատ շնորհակալ եմ մեզ հյուր գալու համար, հիշեցնեմ, զրուցում էի Transparency International-ի հակակոռուպցիոն կենտրոնի իրավախորհրդատու Հերիք Նաստիգրանյանի հետ։